ինձ կամ կարող եք խփել կամ բանտարկել, ուրիշ տարբերակ չունեք, ուզեք, չուզեք։ Դու մի կերպ երեխեքին պախա, ես իմ ալեղի ստեղ իմ գլոխ պախեմ։ Վարկյան, Առավարկյան, Վահակ ջան, ցուրտը սաստկանում է։ Հույսը դիր աստծո վրա։ Չգիտեմ, չեմ հոգնել այս աշխարհից, սիրում եմ այս կյանքը, սիրում եմ այս արևը։ Շլախ չկա երեխես, գնում եմ չկա, զանգում եմ չկա, դիմում եմ ոստիկանություն, ոչինչ չեն անում, ջրում են, խոս տանում եմ, մինչև մահանալս այս խաչը տանում։ Լավ, ես դիմանում եմ այս ժառ, իմ տեղը հիմա ճակել էր աղբեր ջան։ Ու քարավանը Աբուլալահի աղբյուրի նման մեղմ կարկաչելով, այսպես մենք էլ մեր քարավանն ենք, մենք էլ մեր խաչն ենք տանում։ Մարդ եմ, չէ՞ արա, միսո արուն եմ, աղբեր ջան, շունիկս, ամենաշատը շունիկս եմ ափսոսում, ամեն օր հիշում եմ շունիկի։ To be or not to be, that's the question։ Աշխարհի ամենաերջանիկ մարդն եմ, ինչ սա պակաս, սիրում տայեմ, տարարամ, տարամ, տամ, տարամ։ Վայ, վարի, վարի ջան։ Ո՞նց ես, Վահակ ջան։ Լուչև սեղ նոնիկտոնի զավի դու ետ։ Ինը ամիսանց եկել եմ ձեր, ինչպես դուք եք ասում։ Ռեզիդենցիան։ Ձեր արորյալ գործերի մեջ եք։ Այո, հրաշ, նայեք արևը պայծառ, սիրուն, բնություն։ Վահակ ջան, դեռ այստեղ եք ապրում։ Որտեղ է ձեր վրանը, անցյալ անգամ, որ մենք նկարահանեցինք։ Այս կամուրջը սարքողները վրանն են գողացել։ Ափսոսում եմ շնիկիս, որովհետև շատ փուճուր էր ինքը, կաթով կերակրում էի, մեքենայի մեջ ծոցս էի պահում, կաթիկ էի տալի, մզմզում էր, մզմզում էր, գողացան տարան, մեծացավ Ագին, գողացան տարան, տենց, գոնե ինքը բան էր անում, իմ մենությունը փարատում էր շունիկս, շատ գեղեցիկ շունիկ էր, տարան։ Չարեցին Վահակ ջան։ Աշա ծողի նվիրեցի։ Խմոր եղեմ։ Մեծ սիրտ մարդ էր, ասես, ձեզ շատ են քարգում։ Սենց էլ ապրում ենք։ Լավ, մեկ-մեկ ասենք, ստեղ կանգնում, այն օրը կանգնեցի, վարձանում ու վերև մի հատ մեքենա կանգնեց, ասես, Վահակ ջան, ուր ես գնում, տանեմ, ասի վեր։ Ինչ վեր, հանեց, իշերուցել $100, մցրեց գրպանս, ասի չէ, չէ, ասես Վահակ ջան, վեց, սիգարետա, նիգարետա։ Սենց մարդիկ են հանդիպում, պատկերացնի։ Մեծ մասը տենց հին հայրենով ասած գրեֆով ապրում ենք։ Ամենակարևորը չհանձնվեմ, ամենակարևորը չհանձնվեմ, ամենակարևորը չտրտնջամ, հանձնվեցի, չէ, պրծար, վերջացար, չհանձնվել, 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 չընկճվել, ամենակարևորը չընկճվել, ամենակարևորը դուխից չընկնել, ուրախանալ ամեն օրով, ինչ ա եղել, որ քնել ա, մի 5-6 ժամ պետք ա քնենք գիշերը, քնում արտանում ենք, էլի նույն, ոնց որ աշխարհի մարդիկ արևի երես ենք տեսնում, արդեն հրաշալի ա, ինչ ունենք մտածելու, փառք ասու, հրաշ կա, եկեք, հրաշ կզգացեք, ես հիմա այս տարի ու կես ա զգում եմ, թե ինչ ճիշտ եմ ապրում ես, և ինչքան սխալ եմ ապրել առաջ, և ինչքան դատարկ քամիներով, ուղղակի ուղղես մեզ չի տեղավորում, ես այդ թիվը չգիտեմ, թվաբանությունը, որ օրը ինչքան գումար մեծ տան ինձ, որ ես քաղաքում ապրեմ,
էլ չեմ ապրի, սրանց մեջ չեմ ապրի։ Իսկ ցողների հետ չեմ ուզում ապրեմ։ Չեմ ուզում պարզապես։ Դա ճիշտ է, Աստված ինչ անում է ճիշտ անում։ Ինքը ասել էր, ասել էր, ինձ հետ չլնես, վերջի շապիկդ կքերեմ, կհանեմ։ Ես այդքան ուշադիր չեղա այդ նախադասությանը։ 13 տարի է, որ իմ քթերից վերում են այն ժայռալներ, իմ տեղային քարը։ Հիմա ասես մեջտեղից ճակել, փշրվել էր այն քարը։ Փշրվել, թափել էր իսկ։ Ես զարմանում եմ, լավ, իմ երեսերը, չի ոնց եմ դիմանում ես քան բան։ Ես ոնց եմ ես ամեն ինչը տանում։ Չանց պետք է տանեմ, հա, սա իմ խաչն է, կտանեմ, մինչև վերջ կտանեմ։ To be or not to be, that's the question. Լինել թե չլինել, սա է խնդիրը, տանել գործ բախտի պարցակարերն ու սլակները, թե զենք վերցնելով և դիմադրելով վերջ տալ բոլորին։ Вы можете расстроить меня, но играть на мне нельзя. А если мы это вичакуем, мы Шекспири Гамлети вичакуем, иранк порцетин им травматурчуну кцетин, аммен ойн дрецин им галхин, байц ес тул чем твел, тул чем талис ев, тул чем талу, хагалин звра, морацек да. Инц кам карогек хпел, кам бантаркел, уриш тарберак чунек. Ուզեք, չուզեք, ստարարամ, տարամ, տան, տարամ։ Աստծո ողորմածության բնության հետ գետի ափին խոտերով, ցախերով, վրանը ստարան, մեքենայի մեջ եմ մնում, մեքենա ստարել են կրելուն փոխելու, բանը, հեսա կբերեն, ինչ անեմ, սենց ստացվեց, սենց եղավ, հիմա ասումա խելոքները հարմարում են աշխարհին, հիմարները աշխարհը հարմարեցնում են իրանց, հիմա ես հարմարվել եմ այս աշխարհին ու տենց ապրում եմ։ Ես գիտեմ, որ դուք ցախ եք հավաքում, ցախ եք… Պապիկը ցախ է կոտորում, իսկ ես նստած ծառի տակ նկարում եմ նապաստակ։ Դե հա, ցախ եմ հավաքում, վառում եմ, դա արևի էներգիան է ցախի մեջ։ Զգուշ եկեք, զգուշ։ Նարեկ ջան, էսա, մեր կյանքը էսպիսին է, ինչպես կասեր մեծ Թումանյանը, մեր ուզածն ինչ է, մի կտոր հաց են էլ հրեն, երկնքում կախված։ Այ, եթե տղամարդը կարողանում է իր գլուխը պահի, դա արդեն հանճար եղավ։ Մեր շատ սիրելի ապարանցիներ մի լավ պատմություն ունեն, ամուսինը գնում է Ռուսաստան խոպան, կնոջը նամակ է գրում այնտեղից, դե արդեն տնավորվել է, գրում է, ասում է, կին ջան, կնիկ ջան, դու մի կերպ երեխեքին պախա, ես իմ ալեղի ստեղ իմ գլոխ պախեմ։ Ու քարավանը Աբուլալահի աղբյուրի նման մեղմ կարկաչելով, այսպես, մենք էլ մեր քարավանն ենք, մենք էլ մեր խաչն ենք տանում, ամեն մարդ իր խաչն է տանում, ամենակարևորը, որ իմ խաչը թեթև է, իմ խիղճը մաքուր է, մտածողները թող մտածեն, ես մի գրամ մտածելու բան չունեմ, ինչ է եղել, փառք Աստծո, բոլորից լավ եմ ապրում, ես բնության գրկում, ես փայտերի, արևի էներգիաների հետ, գետակի ափին, գետակը մարդուն ամեն ինչ տալիս է, սա էլ մեր ոսկեբեր գետակն է, այստեղ ինձ համար հաց եմ սարքում, ճաշ եմ սարքում, ինձ համար սա հարուրատ ռեստարան արժի, երաշտունը բերում եմ, միասնում եմ, վերջ, ինչ համարդում պետք երջանիք լինելու համար, քորին ինչա պետք երկու աչք, ես չգիտեմ, ես երջանկությունը ունենալու մեջ չի, երջանկությունը զգալու մեջ է, եթե դու մի բան անում ես քո ձեռքով, ուրեմ դու արդեն երջանիկ ես, եթե մի բան անում ես քո ձեռքով, ասենք քո ծուխը օջախի լուցկիով վառում ես, քո ձեռքով ծուխը դուրսը, չէ դու երջանիկ մարդ ես, մնացածը մանր մունը երկրորդական բաները։ Դու բեր, ես ջարդեմ։ Ահա,
Ես 4 փայտը որտեղից ես վերում։ Հաճախ գիտեմ։ Այնտեղ հանք կա։ Ահա, 4 փայտի հանք։ Ահա, այս անգամ ես էլ եմ քեզ միացե։ Արեք ջան։ Մի հատ երկ ունի ալա բարիս մնան։ Кто ещё тот всегда найдёт. Где солнце? Это тещи. Най, инка дзев уни. Ай сая дзева. Ага. Урем. Ов узуме ашхател, на пандруме миджоснер. Ов чи узуме ашхател, на пандруме пачарнер. Парс вабанчун ес ашхател. Вахак, байц артен баваканի ցուրտ է. Դե բա ձմերը ո՞նց եմ ածկացել. Բա. Ահա. Մեզ հիմա արդեն կրակ այպ է, չէ երևի պետք։ Կրակ աստուց։ Կրակ աստուց։ Ճիշտ եմ ջարդում, Վահակ։ Չէ, բայց ջարդում ա։ Գիտես ոնց արեք։ Այս դա շատ զիլ բան ա, եթե մարդ հիշի, երբեք պրոբլեմ չի ունենա։ Հիմա գիտես ոնց։ Կարևորը ոչ թե միջոցներն են, այլ նպատակը, ինչի համար։ Հիմա նայ, գետա չէ հոսում։ Հիմա ինչ տարբերություն կա։ Դու ոսկեզոծ բաժակով ես ջուրը խմում, այո, թե բրով գետից։ Այո։ Տարբերությունը որն է, նպատակը ծարավը հագեցնելն է։ Նպատակը արդարացնում է միջոցները։ Աբրիս։ Այո, Տիբա Նիկոլով այ վերխով Սամետ։ Քեզ շատ եմ երևի շփվում, Վահակ ջան։ Դրանից դուս կգնես։ Դու պատկերացնում ես հանկարծ չոլի մեջ կրակը չկպնես։ Վարկյան Արվարիկյան, Վահակ ջան, ցուրտը սաստկանում է։ Հույսը դիր ասում վրա։ Ամեն ինչ լավ կլինի։ Բանակում հատ մուսուլման ընկեր ունեի։ Ասում է Սիմեան, նա ալլա խնազի սնո վերբլուդը խարաշո պրիվիժի դա, չիս բան էր ասում։ Պայտը չոր է չէ։ Հա, միայն չոր, միայն չոր, չտոցը դուրս է գալիս։ Ես էլի թուղթ վերեմ։ Չտոցը դուրս է գալիս, չտոցը։ Արիկ ջան, մարդուն ապրելու համար երեք բան ա պետք, ու ինքը կապրի, ասեմ ինչ եմ։ Ասիկ օդ ջուր կրակ։ Այո։ Մի հատ էս եվրոպական անսամբլ կա, Earth Wind Fire։ Այո։ Բանը օդ ջուր կրակ։ Օդը ջուրը կրակը եղավ, մարդը կապրի, չի մեռնի բնության մեջ։ Վահակ ջան, արդեն կրակը թեժացրել ենք։ Ահա։ Ձեր ծուլության մի հատ ծխեմ, հա։ Այդքան ժամանակ ցախ էի կրում, չեմ ծխել։ Սիրով, համեցեք, Վահակ ջան, համեցեք, համեցեք։ Համել բան ունեմ ասելու, էս կրակի հետ կապված, ուրեմն Դիոգենեսին տանում են, զինվորները տանում են կախաղան բարձրացնելու, ու դա պատմություն է, էլի, ցած ձերքերը հետևը տանում են, այս զինվորներին ֆորմ ասում են, արա ինձ ուր եք տանում կախելու, հենա կախելու ապրանքը, նայում են կրակի մոտ մեկը լուցքի ա վառում, այ նրան կախեք, շատ հետաքրքիր բան կա, էկոնոմիկա դաշնաբից էկոնոմն է, ինչպես կասեր ՎՎ Լենինը, Վլադիմիր Իլիչ Լենինը, տոյս, հիմա Կրակի մոտ պետք է պարտադիր չօգտագործել ոչ կրակայրիչ, ոչ լուցկի։ Այդ մի կրակը, որ պետք է վառես, ուրիշտեղ կօգտագործես։ Վահակ ջան, հիմա այստեղ եք ապրում։ Ահա։ Գիտեմ, ինչպես կասեր Բենդեր, ապրում եմ ինչպես Աստված կամ Կիսաստված, դա վերջին հաշվում միայն նույնն է, շուտ։ Վահակ ջան, ամեն դեպքում ինչպես ստացվեց, որ հասակ էստեղ։ Արիկ ջան, ասել լուսահոգի հորը դարդս պատնում Սարերե Գուլան։ Ես անակնկալի բերեցին ինձ, գիտես ոնց, մի մարդկանց, որոնց ամբողջ կյանքը տարել ես, նու խորդ եղբայրս եւ խորդ քույրս միանալով Տիկունքիս յետևում դավադ դրություն կազմակերպելով բնականս տակիցս քաշեցին։ Ես զարմանում եմ, մեկը չկա զբաղվեցի ինչի է այս մարդը ստեղ։ Այդ ո՞նց եղավ, որ այս մարդը հայտնվեց ստեղ աշխարհի ամենամեծ բեմերից իջավ հասավ այս չոլերի մեջ։ Ո՞նց։
դուշմանը տանից չլնի, եզը հերթիկից չի լինի, կասեն մեր ապարանցիները։ Բա մեջքից հետևից հարվածեցին, ինչ որ դատարաններով ֆաշիվի թղթեր սարքեցին, ինչ արեցին, եկան ինձ ոստիկանությունն ու ցույց տվեցին թղթեր, ասին այս տանը դուք ելաներու բան չունեք, այս տունը ուրիշի է, ասի ոչ թե ուրիշի է, սա իմ հոր տունն է, որտեղից ես փայ ունեմ, $27,000 Ոչ, բան արեցին, ոստիկանությունով ինձ հանեցին դուրս, տանից, ձունձ մեռնոցով, անցած տարի, նախ անցած տարի, նոյեմբերի 24-ին։ Հանեցին, կցեցին, չի վարեցի բան, բայց հարմարվեցի, ուժ գտա մեր չս, ամենակարևորը այդ պահին ես ինձ չկորցրեցի, կորցնեի, ես կորած մարդ էի, թու, փառք ասում, ուժ վսյո պազազի, արդեն ամեն ինչ հետո մա, կվարտիրես, բնակարանս, Դավիթ Հաշեն, առաջ թաղամաս, 28 չենք, 6-որդ բնակարան։ Դուք այդ բնակարանում միայնակ էիք ապրում։ Ոչ, մորս հետ։ Բայց ձեր ընտանիքը։ Ընտանիքը վաղուց 10 տարուց ավել ընտանիքը ստեղ չի։ Վահագն ջան, ինչպես է ստացվում, ձեր խոսքով ձեր տունը ձեր ձեռքից խլում են։ Այո։ Ձեր կինը ձեր կողքը չի։ Այո, ես կին չունեմ, չեմ էլ ունեցել։ Ձեր երեխաների մայրը։ Ընկերուիններ, տենց ունեմ լիքը, հա։ Ձեր երեխաները ձեր կողքը չէ։ Հա, ցավը տանեմ, Արեք ջան, մեծ տղայիս Սիմոյան Գուրգեն Վահագի, ծնված 2003 թվական հոկտեմբերի 24, առևանգել տարել են Եվրոպա, ինձի մի հատ ծանոթ ոստիկան ունեմ, ինքը զանգեց, ասեց, Վահագ ջան, երեխեց ստեղ չի, արա ես սպասում եմ, երեխես պիտի բանակ գնա, շլախ չկա երեխես, գնում եմ չկա, զանգում եմ չկա, դիմում եմ ոստիկանություն, ոչինչ չեն անում, ջրում են, ոնց որ ծաղ իրար հետ պայմանավորված լինեն, ես չեմ հասկանում, ես ոնց է կոչվում, դա կոռուպցիա է, թայֆա է, շայկա է, ինչ է, ուր է իմ երեխես, երեխես ուր է, տարել են, ասում են Եվրոպա են տարել, դե Եվրոպա գնա քթի, որտեղ ես քթեմ, ուր է այդ երեխես, Ինտերպոլ չկա, ինչ չկա, չեմ հասկանում, խեն տարել, իմ երեխուն խեն տարել, լավ, ես հերն եմ, ինձ մի բերան չեն ասում, տանում ենք երեխուտ, կամ ով ատարե, կարող ատանեն թրաֆիկինգի, աշխատացնեն փող, չէ, խեն տարե, ով ատարե, մի հատ, չէ կարում դիմեք, Ինտերպոլ ասեք, ես մարդու երեխուն գտեք, երբեք, լավ, ես դիմանում եմ, ես ժառը իմ տեղը հիմա ճակել էր, աղբե ջան, մարդ եմ, չէ արա, միսո արուն եմ, աղբե ջան, վերջին անգամ երբ եք հանդիպել ձեր որդիներին, մեծին հանդիպել եմ 3 տարի առաջ, փոքրին հանդիպել եմ մի քանի ամիս առաջ, Ինչն է խնդիրը, որ ուշուշ եք հանդիպում։ Բայ, այս ինչ սրիկաներ են, սրանք չեն թողում շփվել։ Լսում են, ասում են, քո պապան վատն է, քո պապային հանգարճ ասես, պապա, հանգարց որտենաս փողոցում փախի։ Այս վիդեոները դնեմ, նայեք, այս երեխեքը ինձ լպստում էին, ծոցիցս դուրս չէին գալի։ Այս ինչ սարկեցին։ Այսքան օին իմ գլխին դնում են, ես լսես ոտի վրա ապրում եմ։ Հեշտ է, լավ։ Փայտ ավելացնենք։ Փայտ ավելացնենք։ Էլի կշարունակենք։ Լավ է։ Կարող եմ գալ աշակերտ։ Դու արդեն ինձ ապոն արեցիր, ես եմ քո աշակերտը։ Արեք ջան։ Այսքանը դնենք, որ Ոյ։ Սա արդեն կարելի է։ Այստեղ մի գոմեշ կարելի է եփել, գոմեշ։ Վահագ ջան, այստեղ խորովելու ենք բիբար, պղպեղ, խորովելու ենք կարտոֆիլ։ Վայ քո։ Եվ խորովելու ենք խորովի խորոված խորոված տավարի մսով համեցեք խորովածի բոլորը չէ Արի ջան մի հատ ներկայացում կար սովետի ժամանակ դրամատիկական թատրոնում Քովերչին հանգրվանը պամոյմ Ժորա Հարությունյանի գրածն էր մի հատ շատ լավ ֆրազա կար որ ընտանիքով փախրում են ուզում են գնան Ամերիկա ապրեն հարևան ասում է գնում դոշից բռնել ասում է ի՞նչ նաված էր Հայրենիքն է բան, ասում է բաբամ չհասկացանք աս երկրին մեջը ճիշտ խոսելն է, սուտ խոսելն է ճիշտ, հիմա ես չեմ հասկանում, սենց վիճակա։ Վահագ ջան, այն ամեն ինչը, որ անցնում է ձեր գլխով և դեռ այն ամենի մեջ եք, որը փոփոխության չի ենթարկվել դեռ, դեռ ես տարածքում եք, ձեր վրան են գողացել։ Շնիկս, ամենաշատը շունիկս եմ ափսոսում, ամեն օր հիշում եմ շունիկիս։ Այս պայմաններում ո՞նց տեղից եք ուժ գտնում, ո՞նց եք կարողանում գոյատևել։ Ես ով եմ, որ ուժ գտնեմ,
Պապայիս ուժնա, չլի, ես կորած եմ։ Մարդը մենք ով ենք, ես կամ ես սախը կամ մենք, կանք, չկանք։ Այսօր ինչպեսի աչքերով եք կյանքին նայում։ Հերադիտակով, միայն հերադիտակով, այդ ձեր կյանքին նայում եմ հերադիտակով, իմ կյանքին նայում եմ վարդագույն ակնոցներով։ Երբևէ մտածել եք կյանքից փախչելու մասին։ Ընդհակառակը, երևի ինչքան դառնալու ա, այնքան սիրում եմ, գիտես, հետաքրքիր բան կա։ Արեք, գիտես ինչ կա, ես այստեղ էր, որ հասկացա, որ այստեղ բանը ժամանակը ուրիշ ձևի է անցնում, այստեղ ժամանակի սլակները ուրիշ արագությամբ են պտտվում, չեմ կարող բացատրել ինչ արագությամբ, դանդաղ թե արագ, բայց լրիվ ուրիշ աբարոտների մեջ է, կյանքդ լրիվ ուրիշ, այստեղ իմ մոտ, մեկին գումարած մեկ երկուս չի անում, կարող է 75 անի, պատկերացում ես, այսենց իրավիճակ է ինձ մոտ։ Ու ես շատ բան հասկացա, որ սա ինքը բնականն է, ինքը ճշմարիտն է, ինքը ճիշտն է։ Այ օրինակ դու, օրինակ բերեմ քեզ, դու քաղաքում երբևիցե չես մտածում, չէ, բանա, արևի ծագելու մասին և մայր մտնելու մասին։ Ժամին նայում ես, արթնանում ես, գնում ես գործի, գալիս ես, չգիտես էլ ինչ արեցի։ Ստեղ հաշվի եմ նստում ես արևի ծագման հետ էլ, արևի մայրամուտի հետ էլ, դա անբացատրելի բան է, չեմ կարող բացատրել։ Վահակ ջան, աշխարհի լավագույն բեմերում եղել ես։ Հա, 480-ից ավելի միայն թռիչք ես ունեցել։ 546 թռիչք։ Դերասան ընկերներ, արվեստագետ ընկերներ, այսօր քո կողքը կան։ Չէ, դրսից հեռաձայնում են։ Հա, հա, մեկ-մեկ, մի քանի հոգի կան, մի քանի հոգի ավատարի մնացել է։ Արեք ջան, գիտես ոնց, ես նատուրայով բան եմ, որ կադինոշկա եմ, միշտ իմ գործերի մեջ էլ եմ եղել, որ կադինոշկա, դա իմ բնույթն է, դա իմ ապրելած ձևն է, էլի, նենց որ ես, չգիտեմ, դա երևի ինձանից է գալի, ես լավ ընկեր եմ ինձ համարում, իմ ընկերներին լավ տղա եմ համարում ինձ համար, սուրբ եմ համարում, ես ոչ ոքից ոչինչ չեմ պահանջում, էկողին չեմ լարում, գնացողին չեմ բռնում, սենց նատուրա ունեմ, գնում ես բարով գնա, ես կդիմանամ, գալիս ես բարով եկար, ես կդիմավոր եմ, սենց եմ ապրում ես, չեմ հուսահատվում, հույսս չեմ դնում մարդու վրա, որովհետև գիտես ինքը մարդը կարակ հաշի էլ ինձ, իմ հույսը միայն իմ Աստվածն է, ես մարդու վրա հույս դնեմ կքաշի, ես հույսս դնում եմ Աստու վրա, չեմ ուզում, ես ձեր տաքու պաղիշ ոչինչ չեմ ուզում, ես պարզապես իմ կորցրածը, որ ինձանից տարել են, դա եմ ուզում, և վերջ, ոչ մեկից ոչ մի բան ես չեմ ուզում, չեմ էլ ուզել ամբողջ կյանքում։ Որն է Վահագն Սիմոնյանի հոգու կսկիցը։ Երեխաների սկարոտը, բան չեմ ուզում ուրիշ, ես ուզում եմ ընդամենը մի բան, որ երեխաներիս ճիշտ ճանապարհը ցույց տամ, ասեմ շնորհքով ապրեք, ուրիշ բան չեմ ուզում, իմ համար դժվար է իրանք սխալ չապրեն, չգնան մի փորձանքի մեջ մտնեն, որովհետև կյանքը լիքն է դառնություններով, ես այսքան ճանապարհ եմ ապրել, ես պրակտիկան պետք է փոխանցեմ, դա բնական է, ամեն մի հայր դա է մտածում, բայց սրիկաները իրաց գործը անում են, ինչ անում, չգիտեմ, ընդամենը ես ուժ եմ գտնում իմ մեջ, աղոթում եմ իրանց համար, որ իրանք լավ լինեն, ընդամենը աղոթում եմ ու փառք Աստծո տեղ ասում աղոթում ես, մնացածը ես չգիտեմ, ոչինչ չգիտեմ։ Կան բաներ, որոնք ձեր քայլերի պատճառով ձեզ վադրության մեջ դրեցին և որոնք մինչ օրս ձեզ տանջում են։ Հա, բա ոնց, բա իմ պատճառով եղավ այսքան բանը, բա ես մարդատեղ դրեցի իրանց, կերակրեցի, հագցրեցի, բա ես խորդ եղբորս, խորդ քրոջս այդ եղվարդի բարեկամներից, բա ինձանով հացի տեր դարձան ու մեջքից հարվածեցին, բա դա բոլորը գիտեն, դա բոլորը գիտեն, ես ասում եմ, իրանք մեղավոր չեն, ես եմ մեղավոր, չանեի, չէ, տես միատ անիկդոտ կա է,
մեկը նստում է տաքսի, ասում է ախպեր, քիչի մասին։ Գնում է մասին, իջնում է, ասում է հաջող չունեմ, ասում է ախպեր, բա փողը, ասում է փող չունեմ, ասում է չունեի, չնստեիր, ասում է հետ չնստեի։ Հիմա հիմնա, հետ չանեիր, քեզով էր տիպում։ Ու գիտես սա ամենամեծ մեղքը որն է, որ հիմա ռազգա էլի կարողանեմ, գիտես։ Այդ ամենամեծ մեղքն է, այս տարիքին, այս խելքին էլի չեմ ուղղվում։ Այսօր հայ արժեքները ինչի վրա են հիմնված։ Ой, ես չեմ ուզում ազգամիջան ինչ որ ազգային բաներ, ընդամենը մարդու ասենք, էլի։ Որովհետև ես վերջերս շատ խորը շփվելուց ես ագին հիասթափություններ ապրեցի մարդ արածից, որին շատ եմ սիրել։ Ես զգա, ասում եմ, սրանց համար եմ ես 50 տարի փախատ արել։ Սրանց համար նայում ասում ես, ինչից ելնելով եք ասում։ Այնքան անմարդկային բաներ եմ տեսնում մեջները, բայց մեկ էլ տեսնում եմ մի հատ շալախ գեր մարդ, այն մարդը, որ կանգնեց, այն օղինու են գաթաները նվիրեց ճանապարին, ասեց իմ ամբողջ ընտանիքի կողմից, իմ ընտանիքը քեզ սիրում է, արասի ես երջանիկ մարդ եմ, ինձանից երջանիկ մարդ երևի սա աշխարհում չկա, գիտես, Տարսոյի ասած, «Լյուբիցի բիզ լյուբիմի մետը դաժե բոչը չեմ բիչիստիվել»։ Գիտեք, մարդու տեսակ կա, որ ասենք այդ մարդուն տեսնում ես, ուզում ես գնաս քեզ կամրջից գցես։ Մարդու տեսակ էլ կա, որ գնում ես քեզ կամրջից գցել ու այդ մարդուն տեսնում ես, հետ ես կանում։ Այդպիսի մարդիկ են ինձ հույս հավատ ներշնչում, որ ես հետ եմ կանգնում իմ բոլոր քայլերից։ Ձեր ունեցած երջանկությունից դուք երջանիկ եք։ Աշխարհի ամենաերջանիկ մարդն եմ, ինձ սա պակաս, սիրուն տղա եմ, ոսկե ատամները գցեմ շուրը։ Հիմա խոսում եք արտիստին բնորոշ, թե որպես Վահագն Սիմոնյան։ Չէ, իրոք երջանիկ մարդ եմ, ինչ ա եղել որ։ Շնչում ես, արև ես տեսնում կրակի կողքը, գետի ափին, սրանից ավել երջանկություն ես ուզում, հո ես ագա չեմ ասում, ես էլ եմ ուզում, ես էլ ինձներից, ես էլ վերցեմ իմ հետ, ես էլ ոնց որ իրանք արում են ու հերթով սատկում են, վայ, ես մի արեք, մի ուզեք ես աշխարհում ոչ ոք ոչինչ չունի։ Մենք չենք ծնվել ունենալու համար, մենք ծնվել ենք ստեղծելու համար, Արեք ջան, այս ցախը մենք չունենք, այս ցախը մենք ստեղծեցինք, չէ՞, կոտեցինք, բերեցինք, դրեցինք, այս կրակը մենք չունենք, մերը չի, պարզապես մենք ստեղծեցինք, բայց սա երջանկություն է։ Անցնենք խորովելու գործընթացին։ Անցնենք։ Վահագ ջան, բերել եմ։ Բեր, ահա, ստեղ են ասել, հարգելի խորովածցիներ, դա առանձին ազգա, չէ, խորովածցիներ։ Այո, հաճախ ես խորովածանու, Վահագ։ Պատկերացրու, հա, ինչ է եղել որ, չած, խորովածը ինձ այդքան էլ դուր չի գալիս։ Ինչու։ Ես Ժուլիեն եմ շատ սիրում, կերակրատեսակներից, հա, Պամիդորով ձվազեղ եմ շատ սիրում, բաստուրմայով ձվազեղ, տես բաներ եմ ավելի գնահատում, դե խորովածը մի քիչ շաբլոն բան է էլ ինձ համար։ Բայց նման պայմաններում, դե նման պայմաններում ավելի շատ պետք է խորովածին հակվես, որովհետև ավելի հեշտ է արվում, կրակը կա, խաշամա եմ սարքում, աճարով հավով լավ բան, տես բաներ, ես ինձ բզբզում եմ էլի, աշխատում եմ առօրյաս տարբեր լինի, ինչպես կասեր մեծն սևակը, եթե նման են օրերդ բոլոր, կնշանակի ապրել ես մեկ օր, իմ օրերը տարբեր է ամեն օր։ Վահագ ջան, խարույկ ունենք, հիմա կրակ ունենք, ընդամենը 2 մետր են կողմ, գետն է, գետն է հոսում, գետակը, ոսկեբեր գետակը, արդիվաշի ոսկին։ Ուզում եմ մի հարց տալ, երբևէ մտածել ես լքել հայրենիքը։ Երբեք։ Ես ամենաառաջին անգամ, որ գնացի Միացյալ Նահանգներ 90 թվին, դեռ այդ ժամանակ մարդիկ Ամերիկայի տեղը չգիտեին, դոլարը չէին տեսել հեռուստացույցով, ես Ամերիկայում դոլարով թերթ էի առնում կարդում, գնացի Ամերիկա, 20 օրից Ամերիկան ինձ համար պրծավ, վերջ, ետ քաշվեք, մեռավ գրասենյակը։ Ես չեմ սիրում օտարությունը, օտարամոլ չեմ, ի տարբերություն ոմանց, որովհետև լավ բան է, արտասահմանը լավ, գեղեցիկ երկրներ են արտասահմանի երկրները, բայց
կոմֆորտը կա, կենցաղը կա, լավ է, բայց մի բան պակասում է, հայի հայրենիքը Հայաստանն է։ Եվ վերջում, որն է ձեր տեսլականը։ Իմ տեսլականը համբերություն, առավոտյան աչքի հետ բացում ես, ուրեմ երջանիկ մարդ ես։ Այսքանով եզրափակենք, մենք էլի կհանդիպենք Վահագն ջան։ Էլի կհանդիպենք, հաճույքով, ձեզ հետ հաճելի է, ձեզ հետ հաճելի է։ Հաջողանենք։